Ուզում եմ անդրադառնալ գյուղատնտեսության ոլորտում պետական աջակցության զանազան ծրագրերով գյուղացիներին 2012 թվականից տրամադրված պարարտանյութերի և սերմերի դիմաց կատարված պարտքերի հավաքագրման խնդրին։ Սույն թվականի մայիս ամսին կառավարության կողմից տրվել էր համապատասխան հանձնարարական։ Պարոն Առաքելյան, խնդրում եմ ներկայացնեք իրավիճակը, ուր ենք հասել։ Պարոն վարչապետ, համաձայն հանձնարարականի մենք դիմել ենք և տարածքային կառավարման նախարարություն և մարզպետարաններին, որպեսզի տրամադրեն մեզ պարտքերը ըստ հասցեատերերի, այսինքն ցուցակներ ներկայացնեն, որտեղ գումարները ֆիքսված են, որի համաձայն մենք կամփոփենք և կներկայացնենք կառավարություն համապատասխան որոշում և զիջելու կամ այլ կարգադրություն տալու համար, բայց քանի դեռ չկա ցուցակները հասցեական ըստ գյուղացիների ստացված սերմի պարտքի կամ ստացված պարարտանյութի, մենք չենք կարողանում ամփոփել։ Հիմա ոնց որ շարունակական աշխատում ենք, տրամադրում են մարզպետարանները, թերի են լինում, նորից վերադառնում ենք, հետ նորից ստուգում ենք, բայց այս պահին դեռ աշխատանքային փուլում ենք, բայց մինչև չտան հստակ ցուցակներ անվանական, մենք չենք կարող ներկայացնել կառավարությունը այդ ցուցակները անվտանգ որոշում կայացնելու համար։ Մենք քննարկում ենք 2012-2016 2012-16, 17 թվականին ինչ տրամադրվել է, տրամադրվել է վճարումը, ոչ մի կոպեկ պարտք չի գոյացել։ Շատ լավ։ Խնդիրը հետևյալն է, հարգելի գործընկեր, 2017 թվականին բոլոր սուբսիդավորման սերմ, պարարտանյութ, դիզվառելիք մեխանիզմները տրամադրման ժամանակ ֆինանսական կարգապահությունը 100%-անի է։ Մենք որոշում ենք կայացրել այն պարտքերը, որը որ գյուղացիների մոտ, գյուղատնտեսների մոտ կուտակվել է 2012-16 թվականից զիջել և համապատասխան փաստաթղթերի առկայության դեպքում և մաքուր էջից սկսել, մանավանդ որ 2017 թվականի պրակտիկան ցույց է տալի, որ կարելի է կազմակերպել չկուտակելով հին պարտքեր։ Այդ խնդիրը կարգավորելու համար ընդամենը պետք է կարգապահ ներկայացնել այդ ցուցակները, ելնելով վերնշալից հմարսպետներին մեկ ամսյա ժամկետում կազմել պարտապանների վերջնական անվանական ցանկերը ըստ հանրապետության մարզերի և համայնքների, ներկայացնել տարածքային կառավարման և զարգացման նախարարություն։ Նախարարությունը մեկ շաբաթյա ժամկետում ամփոփում է այն։ Երկրորդը, գյուղատնտեսության նախարարին առաջին կետով սահմանված պարտքերի վերջնական ամփոփված ցանկը ստանալուն պես մեկ շաբաթյա ժամկետում կառավարության աշխատակազմ ներկայացնել համապատասխան առաջարկություն հարցին վերջնական կարգավորում տալու նպատակով պարտքերի զիջման մեխանիզմների կիրառմամբ։ Եվ մենք այսուհետ շատ կոշտ կարգապահությամբ գնում ենք, բոլոր միջնորդ կառույցները այս գործընթացից հանում ենք, պարոն Առաքելյան, աշխատում ենք ուղիղ հասցեատիրոջ հետ և հասցեատիրոջը պետք է ասել, որ այս մեխանիզմը, որը մենք անում ենք, զիջում ենք նախկին պարտքերը, ավանդույթ չի լինելու, այսուհետ չենք անելու, բայց մի անգամ պայմանավորում ենք խաղի կանոնների մասին և գրում ենք առաջ։ Շատ լավ։